Կավարվելով Արցախի Հանրապետության Սահմանադրության 93-րդ հոդվածի 4-րդ եւ 94-րդ հոդվածի 3-րդ կետով որոշում եմ գեներալ լեյտենանտ Ջալալ Անատոլի Արությունյանին ազատել Արցախի Հանրապետության Պաշտպանության նախարար Պաշտպանության բանակի հրամանատարի պաշտոնից եւ ղեկավարվելով նույն հոդվածով որոշում եմ գեներալ մայոր Միքայել Ալբերտ Ազումանյանին նշանակել Արցախի Հանրապետության Պաշտպանության նախարար, Պաշտպանության բանակի հրամանատար, շնորհելով գեներալ լեյտենանտի զինվորական կոչում։ Եվ պարոն Ազումանյան, հաշվի առնելով ստեղծված իրավիճակը, հաջողություն եմ մաղթում մեզ բոլորիս։ Ես համոզված եմ, որ այն խնդիրները, որը դրվելու են ձեր առջև, Պաշտպանության բանակի հրամանատարության առջև, պատվով կատարելու են։